Մենք անհանգստացած ենք Պահալգամում տեղի ունեցած հարձակումից հետո Հնդկաստանի և Պակիստանի միջև առկա լարվածությամբ։ Այս մասին ասում է Հնդկաստանի և Պակիստանի միջև լարվածության առնչությամբ Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Մենք ներկայիս լարվածությունը թուլացնելու համար կոչ ենք անում զսպվածության և կառուցողական երկխոսության։ Նման անկայուն իրավիճակում կարևոր է խուսափել միակողմանի գործողություններից։ Ավելին, մենք հուսով ենք, որ ստեղծված իրավիճակը կարգավորելու համար կիրականացվի բաց և թափանցիկ միջազգային հետաքննություն։ Մենք կարծում ենք, որ հակամարտության կարգավորման ճանապարհը կայանում է բովանդակալից երկխոսության և բանակցությունների մեջ հիմնված միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների, ինչպես նաև Միավորված ազգերի կազմակերպության համապատասխան բանաձևերի վրա։ Ընդունելով տարածաշրջանային կայունության ընդհանուր և փոխհարդած շահը, մենք հույս ունենք, որ կողմերը կօգտագործեն դիվանագիտական ուղիներ՝ պաշտպանելու իրենց ժողովուրդների և ավելի լայն տարածաշրջանի բարօրությունը՝ ի շահ խաղաղության և համագործակցության, ասված է հայտարարության մեջ։